Ես ու Սոսը միասին ենք աշխատում։ Դե դա մեղմ ասված, դու Սոսի շեֆն ես, չէ՞։ Հա, փաստորեն ամուսնանում ես ղեկավարիդ հետ։ Սա Ստոկհոլմյան սինդրոմ է։ Էդ ինչ սկլերոզի նոր մուտացիա ա։ Հետաքրքիր ա, որ դու գիտես, թե ինչ բան ա մուտացիան։ Ես շատ բան գիտեմ։ Եղավ։ Իսկ գիտես ինչ բան ա ռեինկարնացիա։ Տափակ։ Բայց հետաքրքիր ա, գիտես։ Ոչ մի հարցի կոնկրետ չես պատասխանում։ Լավ էլի, տատի, ոնց որ հարցը քննություն էլի, ոչ թե հաց ուտել։ Հարցը քննություն ասեց, հիշեցի, էլի։ 2 ամիս առաջ ես ու Հայկը գնում ենք Վեգաս։ Է, Հայկ ասի, հիշեցի։ Ուրեմն 2 օր առաջ ես ու Հայկը գնում ենք ռեստորան, ռեստորան ասի, հիշեցի։ Հաց կերեք էլի, հաց կերեք։ Ապրես, տղա ջան։ Աղակին բան պատմեցիր։ Մեզի բան չի ասի, օպշի, բայց դե բացել ա։ Դեմքներից մեր էս չես ասի, գլխում հարցեր ա։ Ես թե մեկում ով տենց իրանց գտնել կարծել ա։